հարստան գերկյան հարգելի հարստատի տողներ, մենք հյուրընկալվել ենք Թերյանի և Իրյանի հյուսային իրանահույթյան թեմի առաջնորդ, գերաշնորդ տեր Սեպու արքեպիսկոպոս Սրբազանին։ Աստված օգնական Սրբազան հայր։ Աստված պահապան ձեզ, բարի եք եկած։ Շնորհակալ ենք այն չափ, որ ընձեռեցիք այս հանդիպման հնարավորությունը։ Սրբազան հայր, այսօր մեր մեծ մարդահրավերներ են կախված մեր հայրենիքի, Հայաստան երկրի վրա։ Վստահ եմ, որ դուք մտահոգ եք այս առնչությամբ։ Հայ հանրությունը կցանկանա լսել ձեր խոսքը։ Ձեր հարցը շատ հետաքրքրական է և բազմակողմանի է։ Իրականության մեջ Հայաստանը և հայ ժողովուրդը վերջին 150 տարվան ընթացքում միշտ մարդահրավերների առաջ է գալիս։ Մարդահրավերներ, որոնք երբեմն սպառնացած են նույնիսկ մեր ժողովրդի քորության։ Բայց բարեբախտը բար մեր ժողովուրդը ինքը կարծեք թե իր հնել թիմադրականության իր ինքնորոշումը պահելու, պահպանելու վնասվով ամրացված է, և անոր համար կարողանում է դոգալ և թիմանալ այս բոլոր մարդահրավերները։ Հետևաբար մարդահրավերները այսօրվա մեր կյանքի մեջ անցյալից գալիս են։ Հիմա տեսեք, մենք այս օրերում, ես չեմ ուզել քաղաքականության մեջ մտնել, բայց այս օրերում մենք մտահոգ ենք Հայաստանի ապագայով, ինչ պիտի լինի։ Վարչապետը ինչ պիտի ստորագրի կամ ինչ պիտի տա, չեմ գիտեր, բայց չեմ կարծել ավելի վատը լինի, քան այն, ինչ որ 1921-ին Մոսկվայի մեջ և Կարսի մեջ ռին թուրքերը մեզանից խլեցին Կարսը, Արդահանը, նոր Բայազիդի շրջանը, Արարատը, Անին, ողբերգություն էր, բայց 100 տարի վերջ ահավասիկ մենք այսօր այդ բոլորին վերադիրանալու կամքը ուժեղացնում ենք մեր մեջ։ Դերևս ոմանց համար անկարելի թվի, բայց իմ համար անկարելի բան չի կա։ Երբ որ դու հավատացած ես ավետարանական ճշմարտություններին, ավետարանը ասում է, հավատացողին համար անկարելի բան չի կա։ Հետևաբար մարդահրավերները միշտ կան սիրելիներ։ Մեր ժողովուրդը պիտի կարենա ինքսինքը հավաքել, ամրագրել, իր պատմությամբ ինքսինքը զորացնել։ Մեր անմահանուն բանաստեղծներից Հովհաննես Թումանյանը ասում է, պատմությունը լուսավոր ճահ է, որ լուսավորում է մարդու ճանապարհը։ Իրոք, երբ որ մենք մեր պատմությունը իր թարմ և քաղցր դրվակներով, իրողություններով, եղելություններով, երբ որ իմանանք, երբ որ ճանաչենք, այդ ճանաչողությունը մեզ ավելի կմղե հանցնարության։ Եվ այդիկա այդ հանցնարությունը մարդահրավերների տակնավը նվազեցնում է մեր կյանքի մեջ։ Որ ասում եմ, որ մենք մեր հավատքը, կամքը, մեր իրավունքներին վերադիրանալու տեսիլքը ամրագրենք, օրինակ համար պիտի ճանչնաս, ուխտակնացություններ կազմակերպել, տուրիստական այցելություններ, Կարս, Արդահան, Վան, Մուշ, Սասուն, որպեսզի մեր ժողովուրդը իմանա, գիտնա, թե մենք ինչ իսի հող ձեռքից տված ենք։ Ես քանի անգամ 1976-ին իվեր կացած եմ պատմական Հայաստան, չեմ սեր Թուրքիա, պատմական Հայաստան, սկսելով Մալաթիա քիլիսից, Մալաթիա խարպեր, Քղի, Բալու, Մուշ, Ինգել, Թեմրան քյուղը, Կարակոճան, և ապա վերադարձ բանի վրայով, Տիգրանագերդի վրայով, Ուրֆա, այնտեղ,
եւ երբ որ գխոսեմ այս պատմական շրջանի մասին, պատկերացնում եմ իմ մեջ կենտանի են անում, եւ այդ կենտանությունը առավել եւս ուժեղացնում է ինձ իմ ամուսնուների մեջ։ Այս իմաստով ասեմ, որ մարդահրավերները երբեմն կրնան նաեւ մեզ զորացնող աստղներ լինեն մեր կյանքի մեջ։ 2000 թվականից Տերյանի այս թեմի առաջնորդն եք։ Հետաքրքիր կլինել լսել ձեր այս տարիների գործունեության մասին ձեր իսկ գնահատականը։ Տեսեք, 2000 թվականից ոս եմ և ինչպես ասի, գործել եմ և գործում եմ, որտև եկել եմ այստեղ գործելու և գործողին աշխատանք չի բաքսիր։ Մեր գործը բազմակողմանի է, հոգևոր, մշակութային, ազգային և կազմակերպչական, սրանք ամեն մեկը գլխավոր կետեր են, ամեն մեկը ունի իր ենթաբաժանումը, հովվական, դաստիարակչական, հովվականի մեջ կինա այցելություններ, դպրոցներ, ընտանիքներ, շրջաններ և այս բոլորը ես Աստուծո փառք կուտամ, որ ինձ ուժ և կարողություն տվա, որ կարենամ իրագործել։ Իրականության մեջ ես որովհետև սիրել եմ իմ ժողովրդին, սիրել եմ իմ կոչումը, նվիրված եմ իմ կոչումին, անոր համար երբեք կողմություն չեմ զգացած։ Իմ ամենեն հաճելի աշխատանքներից մեկը ամեն նոր դարվա առաջին օրը ես այցելում էի մեր չկավոր ընտանիքներին, այցելում էի մեր Իրան-Իրակ պարտադրյալ պատերազմի նահատակ ունեցող ընտանիքներին։ Եվ գիշերը, երբ կվերադառնայի տուն ու անկողին կմտնեի, հազար բառ կուտայի Աստծո, որ այդ առիթը ընծայեց ինձ։ Ամենաերջանիկ ապրում ունենայի այդ վայրկյանին, որովհետև միշտ չէ, որ մարդ նաև առիթ ունենա այս գեղեցիկ գործը անելու համար։ Սա մեկ բաժինն է իմ այցելություններից։ Ես անցնող 22 տարի եղավ, որ առաջնորդ եմ, բացի այս վերջին տարին կորոնավիրուսի պատճառով չեմ գրծած, այցելած եմ բոլոր այն ընտանիքները, որոնք երիտասարդ մահեր ունեցած են, մեկ տարեկանից մինչև 30-40-50 տարեկան այցելած եմ, և ես զգացած եմ, թե ինչպիսի կողմնակություն և մխիտարական զգացում ունեցել են այդ ընտանիքները։ Ես այցելել եմ ընտանիքի մը, որ իր 3 ամսական երեխան ձեռքից տվեց, մահացավ, կացի մխիտարեց և ինձ, որ սրբազան, եթե մեկը այդ օրերում պատճապան, եթե 1 միլիոն դոլար դար մեզի, մեկ անգամ չէին կուրախանա, որ գնցեր այս այցելությամբ դուք մեզի կողմնակություն պատճառեցի։ Եվ շատ-շատերից անոնք, որոնք երիտասարդ ծավակներ, տղա թե աղջիկ կամ ամուսին կամ կին գործունեցած են, նման արտահայտություններ ունեցած են, և այդիկա ինձի համար հոգեկան մեծ բավարարություն է։ Ասոնք հովվական բնակավարում են։ Այցելել եմ նաև մեր դպրոցները, ամեն տարի մեր բոլոր դպրոցները կայցել եմ, բարեսիրական հաստատությունները կայցել եմ, և աշակերտության հետ հանդիպում կունենամ, զրույց կունենամ, նաև բարեսիրական հաստատությունների ծերանոցների տարեցներ, տարեց մեր մայրերին, հայրերին հետ զրույց եմ ունենում, խոսում եմ, և ես էլ ուրախանում եմ իրականության մեջ։ Այնպես որ սա գործունեության մեկ բաժինն է, կա նաև կազմակերպչական, այսինքն դաստիարակչական, կազմակերպչական, համակումարներ կազմակերպել,
դասախոսություններ կազմակերպել, ժողովրդական լսարաններ կազմակերպել, 2000 թվականին ասին, մենք 3 եկեղեցիներում, գլխավոր 3 եկեղեցիներում լսարաններ ունեցել ենք, ժողովրդական լսարաններ, աստվածաշնչական սերդողություններ. Այս այցելությունների կողքին նաև իմ հանդիպումները ժողովրդին հետ. Մենք գլխավոր 5 մեծ կենտրոններ ունենք. Սուրբ Սարգիս, այստեղ առաջնորդարանը, Աստվածածին եկեղեցին, Վարդանանց եկեղեցին, Դարգմանջած և Գրիգոր Լուսավորիչ. Եվ ծխական եկեղեցիները շուրջը բավական մեծ թվով մենք ընտանիքներ ունենք, հայրենակիցներ ունենք. Ես դասավորած էի, որ պարբերաբար ծխական ժողովրդին հետ հանդիպում ունենամ. Սկզբնական շրջանին տարօրինակ էր ժողովրդին համար, որ ինչ կուզե սրբազանը մեզի հետ, ինչու կուզե մեզի հետ հանդիպում ունենալ. Կբացատրեի իրենց. Ես սի կուզեմ ձեզանից յուրաքանչյուր տուն, յուրաքանչյուրին տուն այցելել. Բայց որովհետև մարդկային նորեն հնարավոր չէ, ես ձեզ հրավիրած եմ ձեր տունը. Եկեղեցին ուր որ մենք այստեղ կամ Դարգմանջած կամ Վարդանանց, ուր որ է, ձեր տունն է. Եկած եմ ես ձեր տունը, միասին իրարու է ծրուցելու խոսելու. Այս է իմ նպատակս, ձեզ ճանչնամ, ես ձեզ սիրել եմ, բայց որ կամ ճանչնամ, այնքան ավելի իմ սիրս կավելնա ձեր նկատմամբ. Եվ այս ձևով ես այս բոլորը ոչ թե անպայման օրեն ժողովրդականություն շահելու համար, այլ որտեղ ես որպես Ավետարանի Պաշտոնյան հավատացած եմ, որ ամեն մեր հոգևոր հովիվ իր ժողովրդին հետ պիտի ընկնա, իր ժողովուրդը պիտի ճանաչի, որպեսզի կարողանա լավագույն կերպով ծառայել նրան. Սա իմ սկզբունքն է, մեկնակետն է. Եվ Պարք Աստուծո, այդ իմաստով ես Աստուծո պարք ուտամ, որ ինձ այդ կարողությունը տվավ, որ ես կարողանամ իմ ծառայական կյանքս ի գլուխը։ Աստուծո, այսպես ասած, տեղական բնույթ ունեցող աշխատանքները, որ անում եմ, կա նաև իմ արդակով թեմին աշխատանքներ, նկատի ունենալով, որ ես եկեղեցիներու համաշխարհային խորհրդի մեկ միավորի անդամ եմ, միջազգային հարաբերություններ և միջկրոնական հարաբերություններ բաժանմունք մտա, այդ բաժանմունքին անդամ էի։ Միջին Արևելքի եկեղեցիներու խորհրդի գործադիր մարդության, Հավատք և Միություն միավորին և Երկխոսության միավորին անդամ էի։ Ասիայի եկեղեցիներու խորհրդի գործադիր և վարչության անդամ էի։ Այս հանգամանքներով պատահած է, որ ամիսը 2-3 անգամ ճամփորդություններու մեջ եղած եմ։ Եվրոպա, Եվրոպայեն կուկայի ասեր միջին արևը, ոս կուկայի Ասիա գերտայի։ Եվ անշուշտ շատ օգնեցուցիչ էր, բայց ես սիրում էի նաև անգերծրվելու համար։ Եվ այս ճամփորդությունների ընթացքում մենք միայն ու միայն եկեղեցիների հարաբերական գործերով չէ որպես պայք։ Ես իմ պարտականություն էի համարում օտարներում նաև խոսելու մեր ժողովրդի մասին, մեր թադի մասին, մեր բռնակրավյա հողերու մասին, հայոց ցեղասպանության մասին, մեր եկեղեցու մասին, և իրենք այն հաճելի կերպով մտիկ կրեին, և որոշ չափով նաև ուրախանային, որ ես խոսում եմ այս բոլորի մասին։ Սրանք բոլորը այսպես ասած իմ աշխատանքները սիրված են անցնող 22 տարիների ընթացքին այստեղ, իսկ անգի առաջալ ուրիշ թեմերում է չեղած են և նույնանման գործեր, աշխատանքներ տարած են։
Հեղինակ է կրոնական եւ հայ առաքելական եկեղեցու կառույցի մասին բազմաթիվ գրքերի, դասագրքերի եւ հոդվածների, որոնք հրատարակված են հայերենով, արաբերենով եւ անգլերենով։ Կներկայացնենք ձեր գիտական գործունեության ողնը։ Երևի շատ կլինի իմ մասին խոսել, ես այս հրաժեմ ես, ոմը որ ես շատ չեմ սիրել անգլերենով ավար։ Այո, ես ոգևոր ողնտաղությամբ բավական գիրքեր գրացեմ, որոնք իմ մտածումներն են դոնական օրերու առիթով և կամ պարադոներու առիթով, մեր տաղավար դոների առիթով և այլ ասկային եկեղեցական դոների առիթով։ Որը երկու հատոր այսպիսի գիրք ունիմ, Խեղճի Սպարտկը Առաքելությանս Ճանապարհին։ Երկու հատոր է, ուստան այս է, ունիմ նաև այս երկրորդ հատորն է, ունիմ նաև Պարցիալին գտակը, հայրմերի մեկնությունը և Քրիստոսի լեռան քարոզին երանիների մեկնությունը, արաբերենով գրած եմ հայ եկեղեցու ամփոփ պատմություն և դրված է անիկա Եգիպտոսի մեջ։ Իսկ այստեղ ունիմ հայաստանյաց եկեղեցու ծագումն ու զարգացումը առաջին տարին մինչև 4-րդ տար, որ դասախոսություններով շարք էր մեջ գրքույի վերածեցի կամ գրքինը վերածեցի և հրատարակվեցավ։ Իմ արաբերեն, անգլերեն հոդվածներս դրված են օդար ծերծերու մեջ։ Օրինակի համար անգլերենով հոդվածը շարք ունիմ, որ այստեղ մենք ունինք միջազգային հաղորդակցության և կամ իսլամական մշակույթի և միջազգային հաղորդակցության կենտրոն։ Այդ կենտրոնը իր ամսատերտ ունի, այդ ամսատերտի մեջ ես հրատարակած եմ մի քանի հոդվածներ անգլերեն լեզվով, և այդ հոդվածները, որտեղ կներկայացնենք մենք կազմակերպած համակումարներում, տված եմ կազմակերպողներում, օրինակ իմ գլխավոր լայն համակումարներին մեկը Դոհա, Կատար տեղի ունեցող միջազգային միջկրոնական համակումարներ եղած են, որոնց մասնակցած եմ որպես դասախոս, և դասախոսություններս ներկայացած եմ երբեմն արաբերեն, երբեմն անգլերեն, նայած իմ դրամատուրգիան ինչպես եղած է, բայց անոնք կան, տված եմ իրենց, հիմա իրենք չեմ գիտեր ինչ եղած է, բայց ես բնականաբար օրիժինալները ունիմ հիմքում, կմտածեմ, որ մը հրատարակելու մասին, եթե առիթ ունենամ ասվածքի անդամ։ Մասնակցություն բերած եմ նաև մեր ազգային եկեղեցական կյանքի աշխատանքներում, համակումարներում, օրինակ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգապարծումների ժողովին քանի անգամ մասնակցած եմ Արամ Վիհապարին թելադրանքով, նրան ներկայացնելով այդ հիմնադրամի ժողովներում, կամ Հայաստան Սպյուռք Խորհրդային ժողովներում մասնակցած եմ և որպես թեմի առաջնորդ և որպես նաև Մեծիդան Ընգելիկո Կաթողիկոսության ներկայացուցիչ։ Բայց ասում կրոջի բաները պիտի լան, այսինքն it's not a big deal, որ ես մասնակցել եմ ասում բաները, առաջնորդ ես թեմը կներկայացնես, միապան ես Կաթողիկոսարանը կներկայացնես, մի դերդաս մասնակցես։ Սրբազան հայր, անշուշտ սա կրոնական պատերազմ չէ, իրան իսլամական հանրապետությունը մեր կողքին է և մեր բարեկամն է, ամեն վարքյան պատրաստ մեզ հետ կրելու այս մարդահրավերի ողջ պատասխանատվությունը։ Տեսեք, Իրան, Հայաստան
հարաբերությունները շատ բարձ, բնական և կգարձեմ արդյունավետ հարաբերությունները։ Տեսեք, Իրանը հարևան երկիր է մեզի։ Եվ ես երբեմն խոսեմ, երբ մեր գաղութի TV-ի մասին խոսեմ, գսեմ, մեր TV-ը գնվազի, ես գսեմ, որքան աննվազի այս գաղութը մնայուն գաղութ է, որովհետև Հայաստանի հարևանության մեջ է, որովհետև Հիսուսեն բչող կամին սեպյուրը Հայաստանապույր է, և մեզ զորացնում է, ամրացնում է մեր գոյության մեջ։ Հետևաբար այս հարաբերությունները երկու երկիրների միջև պատմական խորք ունի։ Հազարավոր տարիներ, Քրիստոսի առաջ 5-րդ, 6-րդ տարին, գիտեք, պատմությունը երբ Անտոնիաս ծագավորության, երբ որ Կյրոսը ուկա և Հայոց կհաշարանքը կձերպակալի, որովհետև Հայոց կհաշարանքը չէր ուզել դուրս վճարել Կյրոս ծագավորին բարձից դասեր, և անով կպաշարեն, կձերպակալեն ինքը։ Կխոսվում իր առնոյդ համացանության կալու համար, մերջ Գյուրոսը կստե երվան տակավորին դողում դիկրանին, որ կահաշտարանքն է, թրունքիս է դիկրան ինչ մի հիտայիր, որ կուկինըտ աս կերևարության են ազադեն։ Դիկրանը գտարնեք սե ես իմ կյանքս կուտամ իմ կինս բրգերու համար։ Անմիջական օրեն պատասխան է ասիկա։ Հիմա վերադարձի ճանապարհին, ուրեմն Տիգրանը երկնոջ հետ կող կողքից յով գալեն, Տիգրանը գտարնակ ես է կեղեցիկ տղամարդ էր Գյուրոսը, չէ երկնոջ ես է։ Ես կսե Գյուրոսին չէի նայում ես է, ավա կսե ումին է իր նայում, կսե նայում է այն տղամարդում, որ ասաց, ես իմ կինս ազատելու համար իմ կյանքս կուտամ։ Տեսեք, ասուր մեջ պարոյական ինչպիսի վեհ սկացում գա, ընդանեկան սրբության խորքը գա այս իր պատասխանի մեջ։ Իսկ ինչ կվերաբերի հիմա կորոնական պատերազմ չէ անշուշտ Ղարաբաղի մեջ տեղի ունեցածը, իսկ Իրանը բնականաբար իր տարածաշրջանային շահերից մեկնելով իր հարաբերությունները կզարգացնի իր հարևան երկիրներուն հետ անկասկած, և ադիկա իր իրավունքն է, բայց ես այն տպավորության տակ եմ, որ Իրանը Հայաստանի հետ իր հարաբերությունները միշտ ուզում է լավագույն մակարդակի վրա պահել։ Չմոռնանք նաև, որ Իրանի ժողովուրդը ինքնալ հնդեվրոպական է, և մենք ալ հնդեվրոպական են, ցեղակից ենք իրարում, ճիշտ է իրենք իսլամությունը ընդունած են, մենք քրիստոնեական մեր կրոնն ունեցած ենք, բայց հատիկա պատճառ չէ, որ ազգագրական օրեն մենք մեր հարաբերությունները անտեսենք։ Եվ այդ իմաստով ես կիարձեմ Իրանը այն երկիրն է այս տարածաշրջանի մեջ, որուն ընկերակցությունը, որուն այդ բարվոք հարաբերություններ ունենալը մեր երկրի համար շահավետ է և օգտակար։ Սրբազան հայր, դուք Facebook-յան հետ ունեք, հետևում եք իրադարձություններին և համաձայն եք այն մտքի հետ, որ Facebook-յան տիրույթում հայր արտահայտում են իրենց բարկությունը, հուսահատությունը և բաց են թողնում գործողության գնալու իրենց նվիրական մղումները։ Շատ հետաքրական արդյունք է։ Ես երբեմն կատակող կսեմ, ես այս սատանայի քոչիկներին չեմ ասկնա։
Եվ իսկ այդպես էլ Facebook ունիմ, բայց որևէ մեկ բան, որ գիտեն Facebook-ից վրա, ես կգրեմ, կգանչեմ կարդուարուիս, որ կա ինքը գտել է, կզեդել է, ես չեմ գիտել։ Բայց երիտասարդությունը, մեր ժողովուրդը Facebook-ով դարված է, դիրապետված է դժբախտաբար, և հարցը հետևյալն է, միայն դիրապետվածը լավը չէ, այլ Facebook-ը կճարաշահեն շատ հաճախ, իրենց անհիմն երբեմն վերակրումները ընելու այս ինչին կամ այն ինչին, և միևնույն ժամանակ տեղի անտեղի հաստատումներ ընելու, որոնց ես անձնապես ոչ միայն համաձայն չեմ, երբեք չեմ նաև չեմ կարդալ, բայց թարմ իրականություն է, Facebook-ը այսօր դիրապետող դարձած է մեր երիտասարդության, մեր շուրջին, ես երբեմն գնայեմ հայաստանյան Facebook-ը, այն բարերը, պարամետրը, որ Հայաստանի մեր ժողովուրդը կգործած է, ես կամիշտամ ասելու, որ ասոնք իմ հայրենակիցներն են, դժբախտաբար, մեր ժողովրդին նկարագիրը խատարող իրականության առաջ են գտնվում, մենք բարի ժողովուրդ եղած ենք, մենք ազնիվ ժողովուրդ եղած ենք, Facebook-ը մեզ հեռացրեց մեր հարազատ անարատ նկարագրեց, դժբախտաբար, և ես այսօր պատճառը կգտնեմ այսօրվա մեր իշխանությունը, որ դժբախտաբար ժողովուրդը երկու մասի պաշտեց, սևի և սպիտակի, և այս դժբախտությունը կա մեր իրականության մեջ։ Գաղտնիք չէ, որ իրանահայությունն ամենանվիրյալ և ամենահայրենասեր հայ համայնքն է, օգնության հասնող, և նրա համար շատ կարևոր է Զանգեզուրի միջանցքը, որով կապ ուներ հայրենիքի հետ։ Այստեղ առկա է և հայրենիքը մասնատելու դագնապը և հայրենիքի հետ ցամաքային միակ ճանապարհը լինելու մտահոգությունը։ Ինչպիսին է համայնքի արձագանքն այս հարցի առնչությամբ։ Խորքի մեջ համայնքը մտահոգ է։ Հիմա երբ կսեն Զանգեզուրի միջանցք, տեղվին քորձաջողին մտքի մեջ հստակ չէ, ինչ միջանցքի մասին է խոսքը, միայն օդոյի ճանապարհ է, որ պիտի անցնի, միայն շոգեգարկի տրենի քիչ է, որ պիտի անցնի, թե հողաշերտը ամբողջ պիտի չեզոքացվի, և այլևս որևէ մեկը այդ ասենք տարածքի վրա ասերություն պիտի չունենա, որ մեկն է, իմ պատկերացումով տրենի քիչ պիտի անցնի, ավտոյի ճանապարհ պիտի անցնի, և այդքան, և այդ ճանապարհների վրա Հայաստանի ինքնիշան պետության հովանին պիտի ելա, և ոչ թե Ադրբեջանի կամ Թուրքիո կամ Մուրքիո կամ չգիտեմ ինչ։ Եթե այս է իմ պատկերացումով կամ իրենց մտքի մեջ, երևի, եթե չասեմ, ողջունելի է, բայց մեծ վնաս պիտի չասնեմ մեզի։ Ընդհակառակը, կրնա նաև որոշ շապով նյութական շահը պահովել Հայաստանին։ Ես մասնակետ չեմ այս հարցերում, անոր համար երևի գսեմ, և ոչ թե անպայման օրեն այսպես կամ այնպես։ Հետևաբար այդ միջանցքին առկայությունը, թե այս իմաստով կրնա տարածաշրջանի համար բարի կլինի, չեմ գիտեր, պիտի սպասենք, անգլերեն գսեն let's wait and see, պիտի սպասենք և տեսնենք, թե ինչ պիտի լա վերջը։
մենք հանգիստ չենք Հայաստանի ներկա անցուդարձներով։ Մենք մտահոգ ենք, որովհետև նաև կնկատենք, որ դժբախտաբար Հայաստանի իշխանությունը մեր ժողովրդին հոգեկան աշխարհին հետ է սկսած խաղալ։ Մեր հոգևոր կյանքը է սկսել խատարել։ Կորոնի տեսակետ է, հայոց լեզվի տեսակետ է, մշակույթի տեսակետ է, և ասոնք բոլորը հարցեր են։ Մենք սպյուրքյան իրականության մեջ մեր ժողովուրդը պատահեր է, որ իր կյանքը դվեր է իր լեզվին համար, իր դպրոցների պահպանման համար, իր մշակութային արժեքներին համար։ Մեր հայրենիքի մեջ մեր ակնկալությունը այն է, որ մեր մշակույթը իր հարազատակույն և բարձակույն վիճակի մեջ աճի, զարգանա։ Ոչ թե ինձ իբերեն 40 նախարարություն իրարու խառնեն և այդ նախարարությունները ինչ պիտի լինեն, մեկ նախարար ինչու, ինչ եղած է, որ կարենա 4 նախարարությունները ամբողջացնել կամ ղեկավարել։ Կարծես թե Հերակլես է իր կարողականության մեջ, որ պիտի այդ 4 նախարարությունները մեկ պիտի։ Աշխարհը զարգացած երկիրները բոլորն են մշակույթի նախարարություն ունին, բոլորն են գիտության և լուսավորության նախարարություն ունին, իսկ մեր բարոն Փաշինյանը այդ բոլորը վերցուցել է։ Ինչու՞, իմ կնահատումով դժբախտաբար և ծանր է ինձ եմ առասիցելը, բայց իրական ըտվիր, որ այս է իրականությունը, որ ուզեն մեր այն ինչ որ ազգային է, այն ինչ որ մեր քոյությունը ամրագրող, պատվան տանող իրականություն է, ադիկա նվազագույնի իջեցնել։ Ես այդպես կմեկնաբանեմ, եթե կսխալեն, իրենք թող ցույց տան, որ մենք սխալեր ենք։ Տեսլական ունեք Հայաստանի ապագայի հետ կապված։ Մեր տեսլականը, մեր երազը, մեր պապակը այն է, որ Հայաստանը ըլլա միասնական, միագամ, ուժեղ, զորավոր տարածաշրջանի մեջ իր խոսքը բարդացրող իր շրջապատին, այնպիսի երկիր մենք կերազենք և կուզենք, որ ունենանք։ Եվ ես կգարձեմ, որ մենք ունենանք, կրնանք ունենանք, անգարելի բան չի այս աշխարհում։ Կմնա միայն, որ մեր ղեկավարությունը անդրադառնա իր պաստողումներուն և կարենա վերականգնել այնինչ, որ մենք մեր ձեռքից տվել ենք, որպեսզի կարողանան այդ ինչ, որ մեր տեսիքն է, մեր երազն է, իրականություն դառնա գետնի վրա։ Անգարելի բան չի կա։ Վերջին հարցը, ինչպես անել, որ Թումանյանի այս ասույթը ասույթ էլ չմնա, այլ գործ դառնա, ուրիշ ճանապարհ չկա, ներսից է լինելու հաստատ փրկությունը, որովհետև ներսից են փչացած։ Այո, ճիշտ է, մեր քարոզածը այս է, մեր սածը այս է, մենք դժբախտաբար մեր իշխանությունները, երբ որ ուտան իշխանության գնող, կսկսին անցյալը բրբտել, կսկսին մեղատրանքներով դոբրակներ շալգել տալ կացողներում, որպես մեղատրեն և իրենք զրենք արդարացնեն։ Այս երևույթը հիվանդակին երևույթ է։ Այն օրեն, որ այսպես կոչյալ Թավշյա հեղափոխությունը սկսավ Հայաստանի մեջ, ուրիշ բան չրին, ամեն օր այսինչ կողությունը ռաց է կպրնեն, այնինչ կողությունը ռաց է կպրնեն, լավ իրենք էլ կողություն գնեն, իրենք հիմա բացահայտ օրեն գնեն, բարգևավճար կվճարեն,
ինչ է այս բարգեւա վճարը, ինչ կնշանակե բարգեւա վճար, իմ պատկերացումով պաշտոնական կաշառակերություն է իրենց պաշտոնեության, հետևաբար այս բոլոր բաները պետք է վերնան, վերնան, մենք մեր սիրտը պետք է մաքրենք Արարատի կատարին տարածյունի անարարության, մաքրության, որպեսի կարողանան իմ դիմացինիս մեջ եղբայր դեսնել, երբոր ձերնվիմ մեղում է հետ, մարդեն անդին եղբայր դեսնել, և որպես եղբայր գործենք, աշխատենք, որպես քույր դեսնենք, և այդպես աշխատենք. Այս է ճամպան մեր, մեր բրգության ճամպան, այլապես մեղատրանքներով, զրբարդություններով, ասերկոսեներով մենք դեղ չենք հասնիլ, մենք մեր ունեցածնար ձերկից կուտանք, դող իմանան։ Լուծումը որև է մեկ ժողովրդի հզորությունը, զորությունը, ամրությունը իր միագամության, միասնագամության մեջ է, երբ որ չունինք, կնշանակե պեգամված ենք, և այդ շատ վատ կստացվի մեզանից յուրաքանչյուրի համար, մենք գաղութենք, որ իսկապես մենք կարողանանք մի օր մեզանից հեռու վանել այդ բոլոր բաները, և կարինանք ազատորեն շնչել, գործել, եղբայրորեն աշխատել մեր երկրի բարգավաճման համար, մեղք է մեր ժողովուրդը, մենք 1.5 միլիոն զոհ տվերենք, ցեղասպանության զոհ կացած ժողովուրդ ենք, և հետևաբար իսկապես մեր ժողովուրդը արժանի չէ այդ բոլորին, մեր ժողովուրդը արժանի է խաղաղ, հանգիստ, ստեղծագործ կյանքի, որպեսզի կարողանա շարունակել իր գոյապայքարը։ Մենք պայքարի մեջ ենք այսօր, սփյուռքյան իրականության մեջ, թե Հայաստանի մեջ, և այդ գոյապայքարը այսօր ամեն մարզ մեջ է, մեր լեզուն կնահանջի, ոչ միայն այստեղ Իրանի մեջ, ոչ միայն անդին Սուրիո մեջ, Լիբանանի մեջ, Ամերիայի մեջ, Հայաստանի մեջ, Հայաստան, եթե մեկը ռուսերեն չգիտնա, շատ բավարականներում դժվարություն կունենա խոսված հայերենը հասկանալու, մենք մեր հավատքի մեջ սկսած ենք դգարանալ, կնահանչենք, մեր հայրենասիրության մեջ կնահանչենք, ասոնք բոլորը ինչի արդյունք են, մենք որտեղ մեր արմատներին սկսած ենք հեռանալ, և հետևաբար մենք ամեն ինչ պիտի ենենք, որպեսզի այս երևույթները դուրս ցկենք։ Պողոս Առաքյալը իր Թուղթերեն մեկում մեջ կսե, մենք, որ հիմա այս կամ վկաներով, այս իմ նահատակներով շրջապատված ենք, թե ընկցենք մեղքը, ամոթը, և գործենք, այնպես գործենք, որ մենք կարողանանք իսկապես մեր կյանքը վերածել անուշահոտ զոհի, մատուցված Աստուծո սուրբ սեղանին առաջ։ Այս է ակնկալվողը մեզ մեր, և մենք կոչված ենք այս ձևով մեր կյանքը ապրել։ Քրիստոս վերջին անգամ իր երկրավոր կյանքի մեջ, իր վերջին թելադրանք իր աշակերտներին ասավ, սիրեցեք միմյանց, այնպես սիրեցեք, որ մարդիկ ձեր սիրուց իմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Մենք այնպես պիտի սիրենք միմյանց, այնպես պիտի սիրենք մեր հայրենիքը, որ մարդիկ մեր սիրով միջից իմանան,
որ իսկապես մենք դերն ենք այս երկրում, որ իսկապես մենք նաև հարազատներ ենք իրարու, երբ ձեռք-ձեռքի տված մեր կյանքի քոյաբայկարիքները շարունակենք, եւ երբ շարունակենք, անպայման օրեն կհասնենք մեր նպատակին։ Վերջացնեմ իմ խոսքը Անդրանիկ Ծառուկյանի հետևյալ բանասերության ուխտ արարածին. Պիտի հասնենք սրբազան լեռ կատարիտ, երբ ջրհեղեղը ռումբերում գտնվեր վերջ, երբ խաղաղության աղավնին վերադառնա արհավիրքի վիերեն, ցիտենիի հաշտարար ճյուղը բերնին։ Պիտի հասնենք կատարիտ, եթե ճամպաներն ըլլան դժող կու արյուն, պիտի պշրենք մեզ իրար մե անչադող ճակատագրին սև պատնեշները բոլոր, պիտի հասնենք կատարիտ։ Եվ շարունակում է, ես այստեղ այս պիտի հասնենք կատարիցով վերջացնեմ իմ խոսքը, պիտի հասնենք։ Շնորհակալ ենք այս բովանդակալի ծրույցի համար եւ մեզ հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ, հաջողություն գմախտեմ իրավունք Երուսաղեմ Երուսաղեմ ողջ ընտանիքին անցնագազմին եւ գմախտեմ, որ մենք ավելի լավ պայմաններում է չանդիպին բարի ավելիցներ դալու իրարու, թե հայրենիքից, թե հայրենիքից դուրս։